Շատ լավ ելույթ կունենաք, ձեր դժգոհությունները կարտակեք, բարգուանեք։ Եվ ես ընդամենը առաջարկում եմ ելույթների համար 5 րոպե, հարց ու պատասխանին 3 րոպե, որտեղ այսօր բոլոր ուժային կառույցները մեզ ներկայացնելու են պարզաբանումներ, որտեղ դուք ոնցորթե չեք գտնելու կառավարության կայքում դրված ծրագրի մեջ։ Հերթագրում հարցերի համար Եղամ Մանուկյան, Եղամ Նազարյան, Բակ Ալեքսանյան, Գաբրիելյան, ես։ Խնդրեմ, պարոն Մանուկյան։ Պարոն Մանուկյան, առաջի հարցը որպես նաև առաջին հարցը որպես ժամանակի նաև պատմության ուսուցիչ մեր սերունդներին դաստիարակելու առումով արդեն 1.5 տարի է հարց եմ տալիս պարոն Սարգսյանին մի քանի անգամ եմ տվել ի վերջո պաշտպանության նախարարության պաշտոնական կայքում արցախյան ազատամարտ բաժինը երբ է վերականգնվելու որտեղ 1.5 տարի է պատճառաբանում որ տեխնիկական պրոբլեմների պատճառով արցախյան ազատամարտ բաժինը ջնջվելա ոնց որ բայց 1.5 տարի է ՊՆ-ի աշխատակազմը չի կարողանում վերականգնել վստահ եղեք դա հատուկ միտումով չի արվել իրականում կվերականգնեն այդտեղ բան չկարելի կարող ենք ժամկետ նշել գոնե ժամկետ չեմ կարող նշել որովհետև իմ ձեռքով չի դա արվում դա տեխնիկական խնդիր է մասնագետներն են անում ամեն դեպքում հնարավորինս արագ դա ուղղել հնարավոր է աշխատում են շնորհակալ եմ մյուս հարցը ձեր զեկուցում նշեցի փուլ առ փուլ Հայաստանի սահմանների հսկողությունը ԱԱՏ սահմանապահ զորքերին փոխանցելու անհրաժեշտությունը։ Ես ցանոթացել եմ զինված ուժերի զարգացման պլանի հետ, շնորհակալ եմ հնարավորության համար, կարող եմ արձանագրել, նորից եմ արձանագրում, Բակ Ալեքսանյանին հատկապես, կարող եմ արձանագրել, որ մինչև 2027 թվականը այդուամենայնիվ զինված ուժերի զարգացման պլանով 2027 թվականին ամբողջական սահմանի վերահսկողությունը Հայաստանի ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը դեռ չեն իրականացնելու։ Հարցը հետևյալն է. 2021-22 թվականի ընթացքում սահմանապահ զորքերի վերահսկողության տակ առաջնագծի հատվածում ինչպիսի ծավալային փոփոխություն է եղել, այսինքն սկսել են 21 թվականի մի հատվածը ԱԱՏ սահմանապահ զորքերն են հսկել, հիմա եկել են 23 թվական։ Ծավալային փոփոխություն ավելացում եղել է թե ոչ։ Ոչ, փոփոխություն տեղի չի ունեցել, այնինչ տեղի ունեցել 21 թվականին, դա տեղի ունեցել, որի մասին դուք տեղյակ եք, նոր հատվածների վերահսկողություն այս փուլում դեռևս չի հանձնվել ու դուք էլ բոլորն էլ քաջ գիտակցում են, դա կախված է թե աշխարհակահաղաղական իրավիճակից եւ թե ռազմակահաղաղական իրավիճակից, այսինքն հնարավոր զարգացումները կանխորոշեն նաև այս պլանի հետագա իրագործումը, բայց ճիշտ ճանապարհը, որպեսզի սահմանները հսկեն սահմանապահ զորքերը, եթե դա դրա հնարավորությունը եւ իրավիճակը դա մեզ թույլ տա։ Շնորհակալ եմ։ Մյուս հարցը, նշում եք զեկուցում կառավարության հաշվետվության մեջ, որ Միացյալ Նահանգների աջակցությամբ բարեկարգված Պաշտպանության նախարարության խաղապահ բրիգադի հիմնական ուսումնական ստորաբաժանման ուսումնական կենտրոնի բացման հարցումն է եղել։ Տիկին Աննա Գրիգորյանը Պաշտպանության նախարարություն հարցում էր արել ընդհանրապես սեփական զեկուցագրի հիման վրա բանակից արտահոսքի նախարարի հրամանով պաշտոնազրկումների եւ խաղապահների հետ կապված մտահոգի շտիպ կար, բայց ցավոք սրտի բաց է քննարկումը դրա համար խուսափեմ այս արտահոսքի հետ կապած կոնկրետ հարց տալ։ Նաեւ միաժամանակ պետք է հիշեցնեմ, որ վերջերս ազգային ժողովում Հայաստան խմբակցության նախաձեռնությամբ Փակնիստ եւ Պատիմունևի նախաձեռնությամբ Փակնիստ տեղավ, որտեղ բավականին ծավալուն քննարկում եղավ։ Եվ վերջապես մի հարց էլ իրականացել եմ հարցին պատասխանեմ հետո հաջորդին։ Անկեղծ երևի երկրորդ մասը դիտարկում էր ձեր կողմից, ավելի շատ հարցի նման չէր կամ փակ հատվածում ապետ դրան պատասխանել։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից անկեղծ չհասկացա զառուսումնական կենտրոնի կառուցման հարցը ինչ էր։ Այո, զառուսումնական կենտրոն առուցվել խաղապահ բրիգադին աջակցության ճանապարով։ Հարցը որն այդ եմ ուզում։ Պարոն Պապիկյան, հարցը հետևն է, որ կառավարության գործունեության հաշվետվությունը
ինքան փնթի ա ներկայացված ազգային ժողով ես խնդրեմ այդ գնահատականներից ոչ ես էլ կարամ գնահատականներ տամ դա կառավարության բարի եղեք ինձ հարց տալ կորեկտ արտահայտվել ասեմ ինչի համար եմ ասում սա կառավարության անվտանգություն բաժինն է պաշտպանական ոլորտ աչի պահը սկսում է որ բանակում գողական մթնոլորտ է երկրորդ հավյացը եւ կառավարության հաշվետվություն մեջ որպես կարևոր քայլ նշված է տեղի ունեցել ԱՄՆ-ի աջակցության բարեկարգված ԶԱՌ ուննական կենտրոնի բացման արարողությունը։ Սա ես չեմ հորինել, կառավարությունն է որպես կարևոր ձեռբերում ասել։ Շատ լավ։ Պարոն դուք ավարտեցիք, պարոն Մանուկյան, 3 րոպեն վաղուց ասել։ Այո։ Շնորհակալություն։ Պարապիկյան, եթե արձագանք ունեք, արձագանքեք, եթե չի ասենք առաջ։ Ես ստեղծել արձագանքեցի, ես նաև փորձել եմ լրացնել հնարավորինս ու ավելի բովանդակալից ներկայացնել, նաև պարոն Մանուկյանը նկատեց, որ գուցե որոշակի նմանություն չկա կամ բացի լրացում կա, ըստ էության այդպես էլ պետք է լիներ, կրկնությունը չեմ կարծում, որ արդյունավետ դարձներ։ Մեր այսօրվա աշխատանքը մենք կիրացնենք կորեկտության սահմաններում, առանց քաղաքական որևէ ենթակայսի, որտեվ խնդիրը վերաբերում է երկրի անվտանգությանը։ Բոլոր ասպեկտներ, կուզեք փակ կանենք, կուզեք բաց կանենք, կուզեք ավելի կընդլայնենք, պարոն Մանուկյան, այստեղ որևէ խնդիր ոչ կառավարությունը, ոչ էլ քաղաքական իշխանությունը իր առջև խոչընդոտ չի տեսնում։